Սերիներ, այսօր քում բարեկենտանին իրագին է եւ այսօր քիչ ուզեմ խոսել ան հորդորներուն մասին, որ այսօրվան ավետարանը կխրկեն մեզի հասկանալու թե բաթին իմաստը ինչ է, ինչու բաթ պիտի փրկենք, կամ բաթը միայն մարմնավոր բաթը պետք է լա, թե հոգևոր բաթն ալ պետք է լա մեզի համար, հոգևոր բաթը առավել կարևոր է քան մարմնավոր բաթը, քանի որ շատերը չեն գնար բաթ բռնել, շատերը չէ որ գնան բաթի մեջ կենան, շատերը չէ որ գնան ծով բռնել, բայց հոգևոր իմաստով բաթը ավելի կարևոր է մեզի համար, քանի որ մեր հավատքի հայրը, որ երկինքի մեջ է, մեզի հրամանը տվավ ինչ ընենք երբ աղոթքի կենան, ինչ ունենք, երբ պահ կրնենք, կսար եթե պահ կրնենք, օծեց է երեսը, եվ ծույց մի դրենք աշխարքին, որ բահքի մեջ է, պահ կնենք, քանի որ անը սեր կուզե, որ հոգևոր պահքին ավելի ուշադրի պետք է լան, ինչպես նաև սա, որ պահքին ընթացքին աղոթք պետք է ունենք, եվ ուսին թե ինչ աղոթք, սա Դերունի աղոթքը, որ ամեն օր հավանաբար 10-15, 20 անգամ մեր կյանքերներ օրվան մեջ գսենք Դերունի աղոթքը, Դերունական այն աղոթքը, որ հայր մեր գսենք, չէ, հայր մեր, որ հերգինս ես, այս Դերունական աղոթքի իմաստը ան չէ, որ կգնենք, թե ինչս ավ Քրիստոս հառացի օրեն 2000 տարի առաջ, այլ ապրենք այդ աղոթքը, այդ աղոթքը ապրելու համար աղոթքը հասկանալ պետք է, քանի որ հոն մենք մեր թերանով Աստուծո տված այս զորավոր աղոթքով մեզ կթադավարդեն, քանի որ չենք հետևի Աստուծո հրամանին, այն հրամանին, որ ալ աղոթքի մեջ գոյություն ունի, այդ հրամանն է ներողամտությունը, ներիր ամենքը, Աստուծո զավակը լարու համար, Աստուծո հետևորդը լարու համար ներել պետք է սորվի, ներել, եթե չներել, ինչպես Սուրբ Գիրքը գսել Քրիստոսի թերանով, ավաղ է երկնավոր հայրը մեզի չի ներել, կարևոր չէ, աշխարհին ամենեն լավ գործերը գնան գնել, աշխարհին ամենեն մեծ գործերը գնան գնել, հազարավոր մարդոց գնան օգնել, բայց եթե չունի ներողամտության ոգին մեր մեջ, ներում չի պիտի ստանա, Քրիստոսի խոսքերը բարձ են, ներումը չի պիտի ստանա, եթե դուք ներող չլաք, եթե դուք չներեք, չի պիտի ներեք, սա բաստված է, գներեք, իրոք իրապես գներեք մարդը, սխալը թույլ տա աշխարհին ամեն բանը փոխվում գրեցեն, ոչ թե միայն կրքում գրեցնենք, դուրս կգելենք, նորեն գրեցնենք ազոր կրքում, եւ ամեն մեկը գսեք ամբիսի վատ մարդ ներասի կա, եւ չենք մոռնար, եւ իհարկե որտե չենք մոռանալ, մի մոռնար, թե ինչս ավ Աստված, սա որ ները, որպեսզի ների ներված ներիր մեր մեղքերը, ինչպես մենք ներենք ուրիշներուն մեղքերը, եթե մենք ուրիշներուն մեղքերը չենք ներել, Աստված ինչպես պիտի ներեր ձեզ, կներեր, ոչ, չի ներեր, եվ այս ներողամտության հոգին եթե չունի, կփաշտվի մեր ընտանիքի անդամները, կփաշտվի մեր ընկերային կյանքը, կփաշտվի մեր հարևաններու այդ մտերմունքները, որովհետև այդ ներողամտությունը չունի, որ գնանք ներել մարդը, սակայն մեր կյանքին գսենք, եթե մարդը ներում չի հայցել, ինչու ասում մարդը ներել, գնա ամբողջ կյանքը ներումը չհայցել, բայց առաջին հերթին մարդը ներելով մեզի կներեք, մեզի Աստուծո զավակ կներեք, Աստուծո խոսքը կկատարեք, եւ այս մեծ բախտի ընթացքը անոր վրա շինված է, որ մենք հասկանանք ինչ է ներողամտությունը, տեսնենք Ադամին եւ այն այդ խրախճալի կյանքը պարտեզին մեջ, հետո արտաքսումը, անրա գործին մեզ գրաթարցը, թադավորին մեզ
իրավքաներ տեսնելը, դնդեսին նման, դնդեսություն բարիմը, եվ վերջ Աստուծո հարությանը ներկայանալը։ Ձերներ, մեր կյանքին մեջ կարևոր հատված կունե Աստուծո հետևիլը, Աստուծո հետ շարժիլը եւ անոր խորձը, խոսքը գադարիլը, բարձրան մեջեր, երբ որ սա ետ է չներեք, դուք հա չեք ներվի։ Իրապես չպիտի ներվի, ով կուզեն գնան, հոգևորական գնան, աշխարհի գնան, պրեզիդենտը գնան, կարևոր չէ, ով դարը կարևոր չէ, մեզ թե փոքր կարևոր չէ, թե չներեք, երեխայի պես չգան, Աստված մեզ չի տուրի։ Ինչու՞ ես երեխայի պես, եթե երեխան ծավեցնեն, Սերկենես փանան կմորնա ու իրեն ցածուցած, եթե փուքան մեծ իրաց կնե գները վերած։ Այդպես ամեն ինչ իրա։ Մեր եղբայրներու, մեր քույրերու, մեր բարեկամներու, մեր հարազատներու դրգիցներու համար։ Ամեն ինչ համար։ Ինչ մորնանք որ մեն աշխարհին ավն են, ինչպես որ ասեցի շաբաթներ առաջ։ Ձերներ, աղոթքս է որ իրապես այս բարքին մեջ մտնենք պատրաստ լալով ներելու։ Անոնք որոք չենք ներած, անոնք որոք թեր մեզի անվանքից կպրնել, ներեք անոնք, ծգենք ասկոր, որ անի անոնք սպարտականեցնե կարնալու մեզի, աղութենք անոնց համար։ Եվ կսկեցնենք այն հրաշկը, որ Աստված կպատրաստե մեզի համար։ Կտեսնենք, որ սա ավելի մեզ մոտ կբերե մեր ընտանիքյան կարներում, մեր ընկերային շրջապատին մեջ, հարևաններում, դրդիցներում կյանքին մեջ, մեր աշխատանքին մեջ, մեզ ավելի մոտ կտրվենք։ Կա աղոթքս է, որ իրապես ներենք մարդկանց, իրապես անոնց համար աղոթք կրենք, որպեսզի իրապես ներվին Աստծո կողմեն։ Պիտի ես որ ամենքս ոտքի ելենք հիմա, ելենք ոտքի ելենք, We're going to do the Lord's Prayer. I'm going to ask you to pray with me. Who knows the Lord's Prayer in Armenian? Please do that in Armenian. If you don't, you just can't do it in English. But we're going to sing the Lord's Prayer. We're going to sing the Lord's Prayer. Please follow us so we can sing the Lord's Prayer. We can ask forgiveness for us, for others. And we can be in good mood with God and with the whole world. Onyav, derin ve Jesus Christos, amen. Հայաստանյաց, առաջի գատյալ, հավատավոր ժողովուրդս ընդթովանյալ,
կեր պատվական խաչիվդ քոյի խաղության հրդյա հերդվելի եւ ներվում ծշնամյաց աժնավոր յակոբյա փարավորս քեզ քոյի ծրկողում քույ այշու եւ միջ եւ հավիդյան ծավիդենից ամեն God and hope the faithful Christ our God. God and bless all of us in the shadow of your holy cross in peace. Save us from enemies, visible and invisible. Make us worthy to give you thanks and to glorify you with the Father and the Holy Spirit, now and always and to the ages of ages. Amen. Amen. You blessed by the grace of the Holy Spirit, depart in peace. Now, Lord Jesus Christ, I live with you all.